Ողջույն բոլորին, շնորհավորում եմ իմ շատ սիրելի հետևորդներին, տատիկներին, մայրերին, քույրերին, մայրության և գեղեցկության տոնի արդիվ։ Ցանկանում եմ, որ միշտ լինեք երջանիկ, առողջ, հաջողակ, գեղեցիկ և բոլորս ապրենք խաղաղ երկնքի տակ։ Այսօր իմ հետևորդներից մեկի խնդրանքով պատրաստում ենք մեգա շոկոլադե տորտ պանչո։ Այս խմորեղենը միշտ ստացվում է փափուկ, համեղ, ինչպես նաև շատ գեղեցիկ տեսք ունի։ Կարելի է պատրաստել տոնորերին։ Դասական տարբերակով պանչո թխելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները։ Առանձնացնում ենք 6 ձվի սպիտակուցը և դեղնուցը։ Սպիտակուցը հարում ենք այնքան, մինչև ծավալը մեծանա 3 անգամ։ Այնուհետև քիչ-քիչ ավելացնում ենք 200 գրամ շաքարավազ։ Պետք է թխենք դասական բիսկվիտ, երբ սպիտակուցը առանձին ենք հարում, այս դեպքում բիսկվիտը շատ ավելի բարձր և ծակոտկեն է ստացվում։ Նույն արդյունքը չենք ստանա, երբ շաքարավազը հարենք ամբողջական ձվի հետ։ Սպիտակուցը շաքարավազի հետ 5-7 րոպե հարելուց հետո մեկ-մեկ ավելացնում ենք ձվի դեղնուցները։ Հարգելիներս, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոցալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը։ Չմոռանաք հավանել նաև տեսանյութը։ Ավելացնում ենք նաև 70 մլ պահածոյացված անանասի օշարակ։ Պահածոյացված անանասի մնացած օշարակը կօգտագործենք բիսկվիտը թրջելու համար։ Ավելացնում ենք 230 գրամ այլյուր, 1 թեյի գդալ փխրեցուցիչ և 2 ճաշի գդալ կակաո։ 4 բաղադրիչները պարտադիր մաղում ենք, որպեսզի դրանք հագեցնենք թթվածնով։ Բոլոր բաղադրիչները մի լավ խառնում ենք։ Պետք է ստանանք ահանման խմոր։ Չերոցի տապակի վրա յուղաթուղթ ենք փռում և ավելացնում ենք խմորը։ Բիսկվիտը թխում ենք նախապես տաքացված ջեռոցում 180 աճան ցելսիուս ջերմաստիճանում, մինչև գեղեցիկ կարմրի։ Եթե համոզված չեք, որ ձեր յուղաթուղթը բարձր որակի, ապա յուղաթղթի վրա մի փոքր ձետ քսեք։ Մինչ բիսկվիտը թխվում է, պատրաստենք նաև կրեմը, որով պետք է հավաքենք մեր թխվածքը։ Տարայի մեջ լցնում ենք 300 մլ սառը սերուցք, ավելացնում ենք նաև 150 գրամ շաքարի փոշի։ Զանգվածը սկսում ենք արել հարիչի ամենացածր արագությամբ, հետս հետե արագությունը բարձրացնում ենք։ Կրեմը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է նաև 400 գրամ թթվասեր, սակայն թթվասերը և սերուցքը չպետք է միաժամանակ հարենք, որպեսզի ջրիկ կրեմ չստացվի։ Թթվասերը ավելացնում ենք սերուցքը հարելուց հետո։ Այդպես կստացվի թեթև եթերային կրեմ։ Սերուցքը 3 րոպե հարելուց հետո ավելացնում ենք նաև 1 թեյի գդալ վանիլային շաքարավազ և 400 գրամ թթվասեր։ Հարում ենք ևս 1 րոպե և մեր կրեմը արդեն պատրաստ է։ Կրեմը պետք է լինի ահա նման խտության, որպեսզի իդեալական թխվածք ստանանք։ Բիսկվիտի շերտը ևս պատրաստ է, իդեալական է թխվել, թե ոչ ստուգում ենք չոփիկի օգնությամբ։ Խորանարդների ենք բաժանում 350 գրամ պահածոյացված անանաս։ Անանասի փոխարեն կարող եք օգտագործել տարբեր հատապտուղներ։ Բիսկվիտի վրա դնում ենք տարան, որի մեջ պետք է հավաքենք պանչո թխվածքը և շրջանենք կտրում։
Biscuitis կտրած այս շրջանը պետք է այսպես ասած մեր խմորեղենի հիմքը լինի. Biscuiti մնացած մասը բաժանում ենք խորանարդների. Տեսեք ինձ ցակոտկեն բարձր biscuit է ստացվել. Եթե դուք էլ պատրաստ եք այս բաղադրատոմսով, ձեզ մոտ էլ անպայման կստացվի. Տարան, որտեղ պետք է հավաքենք մեր խմորեղենը, պատում ենք սննդային թաղանթով. Տարայի մեջ մի փոքր կրեմ ենք քսում, ավելացնում ենք խորանարդների բաժանած բիսկվիթը և ցողում ենք անանասի օշարակով։ Կրկին կրեմ ենք քսում, ավելացնում ենք մանր կտրատած անանասը, ընկույզը և այսպես շերտ-շերտ հավաքում ենք մեր թխվածքը։ Աշխատում ենք, որ բաց տեղեր չմնան, որպեսզի մեր խմորեղենը գեղեցիկ կտրվածք ունենա։ Կրեմի մի մասը թողնում ենք, որպեսզի վերջում խմորեղենը ձևավորենք։ Վերջում դնում ենք բիսկվիթից կտրված շրջանը, ձեռքերով մի փոքր սեղմում ենք և ծածկում ենք սննդային թաղանթով։ Խմորեղենը տեղափոխում ենք սառնարան 5-7 ժամով, եթե ամբողջ գիշեր թողնեք, դրանից խմորեղենը էլ ավելի համեղ կստացվի։ Յոթ ժամանց խմորեղենը հանում ենք սառնարանից, հեռացնում ենք սննդային թաղանթը և քսում ենք մնացած կրեմը։ Կրեմը հարթեցնելուց հետո հալեցնում ենք 50 գրամ դառը շոկոլադ։ Ես վերցնում եմ խմորեղենները ձևավորելու համար նախատեսված այս տոպրակը։ Շոկոլադը լցնում եմ մեջը և վրան լցնում եմ եռման ջուր։ Այդպես շոկոլադը շատ հեշտությամբ հալվում է։ Այսպես բարակ շիթով ավելացնում ենք հալեցրած շոկոլադը։ Կարող եք վերջում ավելացնել նաև մանրացրած ընկույզ։ Դե ինչ հարգելիներ, մեր շատ համեղ անչափ փափուկ խմորեղենը արդեն պատրաստ է։ Դուք էլ պատրաստ եք այս եղանակով, եղեք առողջ և օրհնված։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։